Ես չգիտեմ, հորդոր եմ սրբազայեն, թե չէ, բայց ամենայն դեպս, եթե գաղափարախոսության մեջ դրվեն ավելի կոշտ լուծումներ, կարծում եմ ավելի շատ մարդ հետևի նրան։ Օրինակ, պատժի սկզբունք ինչի համար է սիկրետ, թե բոլորին ու մեր հարցնենք, մեկը նախկիններին, մեկը ներկաներին եւ այլը, բայց միևնույն է, պատժի կարիք ունի ժողովուրդ։ Եթե սրանք էլ չպատժվեցին, այդ ժամանակ ընդհանրապես լինելու է շատ լուրջ հիասթափություն, այսինքն եթե դու հավատում ես, վերջը չպետք է հարցնես, ինչի, ոնց, բայց այլն։ Հենց սկսեցին հարցեր առաջանալ, հենց սկսեցին դիվիդենդների ինչ-որ բաներ գնալ, ուրեմն այդ մարդը փորձում է ինչ-որ շահ ունենալ այդտեղից, ոչ թե ինքը իսկապես ազնիվ միտումներով գնում աս օրինակ սրբազանի հետևից։ Ես համար Նիկոլ Փաշինյանն էլ նախկին, որտեղ թե 6 տարի է, արդեն նախկին է, ներկա չի, հա, ու առավելի այս երբ որ ոչ մի դրական փոփոխություն չկա, ինքը միշտ դրսևորվել որպես անհատ, իսկ էգոիստական եւ նյութապաշտ նկարտումներով է ինքը առաջնորդում մեր հասարակությունը, լինելով քրիստոնյա, այդքան էլ չի հետևում թե քրիստոնեական հավատո հանգանակին, թե մնացած, հա, ասենք, բաներին։ Բարև ձեզ, Պանորամայի մի հարգելի հետևորդներ, այսօր Պանորամա հարցազրույցի հյուրն է հոգեբան, ժեստ հոգեբանական կենտրոնի համահիմնադիր Արկադի Մերավյանը։ Բարև ձեզ, պարոն Մերավյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Պարոն Մերավյան, այսօր խոսենք մեր հասարակության հավաքական հոգեվիճակից։ 2020 թվականը լուրջ հարված է մեր հասարակության համար։ Պարտությունների շղթան շարունակվեց հաջորդող տարիներին եւ այսօր էլ կարծես թե սահմանազատում եւ սահմանագծում գործընթացի շրջանակներում այն շարունակվում է։ Այս վերջին 3 տարիներին ինչպես կգնահատեք մեր հասարակության հոգեվիճակը եւ նրա վարկագծի մեջ ինչ հատկանշական երևույթներ եք տեսել։ Ահա, տեսեք, կարող եմ ասել առաջնարդին, ինչը չեմ տեսել, ցավոք սրտի այն արտահայտությունը, որը սկզում արեցիք, մեր հասարակության հավաքական հոգեվիճակը, այդ հավաքականը չկա, ցավոք սրտի, հայ մարդը, չգիտեմ դա ինչու է տենց, բայց դա դարերի վերաճան, կարծում դա նորաձևավորվել, ինքը միշտ դրսևորվել որպես անհատ, մենք հավաքական, հա, իր ուր նոտենց խիստ էգոիստական եւ նյութապաշտ նկարտումներով ենք առաջնորդում, դրա համար մենք եթե ունենայինք այդ հավաքական կերպարը, ոչ մի աղետների էլ չենք հանդիպի, դրա համար, քանի որ ինձ համար թիվ 1 բանը հենց այդ հավաքական թիմային հոգեբանության բացակայությունն է, որը ցավոք սրտի, սենց հերթով բերում է, ու դա ես ինչ եմ ասում, կարծում եմ նոր չի, որտեղ տենց տարերի ընթացքում էլ այդպես եղել, եթե մենք 311,000-ից եկել հասնենք, հիմա ասենք, գիտեմ, որ պայմանական ասենք այդ 29,800, նայես ինձ համար Արցախն էլ մեր հայրենիքը, այո, Արևմտյան Հայաստանն էլ իմ հայրենիքը, Կապչունի դա մեր պետությունն է, թե չէ, բայց ամենայն դեպքում ասում ասեմ, այն, ինչը մենք պատկերացնում ենք Հայաստան, հայք, մեծ հայք, հայկական լեռնաշխարհ եւ այլն, այսինքն այն տերիտորիան, այն տարածքը, որտեղ կազմավորվել եւ իր մշակույթն ու ձևավորել է հայ ժողովուրդը, ասենք դրանից քիչ-քիչ եկել է դարերի ընթացքում մնացել է այսքանը։ Որուսներ վերաբերումներ եղել են, բայց միևնույն է միտումը նվազման է եղել եւ ելի եմ կրկնում, իմ կարծիքով դրա թիվ 1 պատճառը հավաքական հոգեբանության թիմային հոգեբանության բացակայությունն է, ցավոք սրտի։ Սովորաբար պատմական որոշակի փուլերում ժողովուրդները փորձում են բեկել այն ոչ նախընտրել իրենց պատմության ընթացքը, որ այդ պահին կա, այսօր մեր ժողովրդի մոտ այդ ցեկտումը դուք տեսնում եք այլերին։ Ես ցավոք սրտի շատ քչերի մոտ, այո, տեսնում եմ, իհարկե կան նաև, որ ասում առողջ բժիշկներ, առողջ անհատներ, մարդիկ, որոնք ցկտում են դա անել, կազմակերպել, բայց այս զանգվածը ինչ որ անհրաժեշտ է նույն վերարտադրման համար, ասենք պոպուլյացիայի նույն վետականությունը պահելու համար ժողովրդին կամ բան, դեռևս չէ, միգուցե կեսը դեռ գտնվում է ինչ որ ապացիկ վիճակում, չնայած դա էլ այնց համար կիսա ճշմարտություն է, որտեղ տենց այնպես չի, որ տենց խիստ ապացիկ վիճակում է, էլի մեր օրտո ուղակի, քանի որ այսպես ասեմ, հա, ասենց մի քիչ ավելի ժողովրդական, քանի որ բոլորը շարժում են սեփական քյարով, շահով, եթե ինչ-որ բան իրան, ու այդ շահը հիմնականում նյութն է լինում,
գաղափարական, հա, կարևոր գաղափարների իդեաների հետևից չեն գնում ուղղակի։ Ցավոք սրտի, մենք ասենք մտածողության ավելի բնազդային մակարդակների վրա ենք գտնվում եւ չգիտեմ, ինչի չեն գաճում դեպի ավելի հա վերին մակարդակներ։ Իսկ մի մասն էլ միգուցե հիասթափված է, այո, տեղին հիասթափված է, այո, տեսնելով են ամեն ինչ տեղի անվերջ տարիների ընթացքում, ասենք, եթե այսպես պայմանական, ասենք պատմական դարերի ընթացքում այսպես քայլ առ քայլ էր, հիմա ասենք ցատկերով է այդ անկումը գնում, հա, այն կորուստները, որոնք ունենում ենք, թե մարդկային, թե տարածքային եղանան, բնականաբար, բնականաբար ժողովրդի մոտ առաջացնում է նաև հիասթափություն, անզորության զգացում, կամ ասենք այն բանը, որ ինչ էլ անենք, միևնույնն է, ոչինչ չի ստացվելու, որը իհարկե շատ սխալ է, բայց եթե մարդը գտնում է, որ այն ոչ բան կախված չէ, ինչի ապրում, դրա համար այդպիսի մտածողներ ենք ասում, որ շատ սխալ են մտածում, եւ այո, յուրաքանչյուրից թեկուզ փոքր չափով ամեն ինչ կախված, շատ բան է կախված, եւ պետք է փորձել դա կիրառել, եւ եթե իհարկե իրանք ինչ որ չափով մի փոքր ապագայի կամ իրանց երեխաների կամ քաղաքարի մասին մտածում են։ Ինչպես կգնահատեք վերջին 3 տարիների պայքարը միջև Տավուշյան շարժումը, ինչու չհաջողվեց փողոց դուրս բերել քրիտիկական զանգված։ Ինչ վերաբերում է քրիտիկական զանգվածին, ինձ թվում է, ես ոչ թե թվում է, ես խամոզված եմ, որ 18 թվականին անգամ քրիտիկական զանգված դուրս չի բերվել, դա հոգեբանական, հոգեբանության աքսիոմատիկ դրույթներից է, որ ամբողջը, որը հավաքվում է առավել եւ սպոնտան ձևով, ինքը չի կարող ագրեսիայից ու ճարտելուց բացի այլ բան անել, այսինքն դա շատ լավ դեմադրված եւ բավականին մեծ ռեսուրսներ աներ դրվել, որ որպեսզի այդ զանգվածը հավաքվի, այսինքն դա ուղղակի ոչ թե ժողովրդի միայն, չեմ ասում չկար ընդհանրապես ժողովրդից հասում կամ ինչ որ ժողովրդի որոշակի բացական վերաբերվում կամ հերաստապություն նախկին իշխանությունների հանդեպ, բայց ամեն դեպքում միևնույնն է, էլի այդ քրիտիկական զանգված այդ քանակով չէր հավաքվելու։ Պարոն Մերաբյան, այսօր Տավուշյան շարժում առաջնորդում է հայ առաքելական Սուրբ Եկեղեցու Սպասավորը Բագրատ Սրբազանը, եւ հաշվի առնելով այն փաստը, որ այսօր բոլոր սոցիոլոգիական հարցումներով եկեղեցին այն միակ կառույցն է, որը հասարակության մեջ ունի ամենամեծ վարկանիշը, ի՞նչ է կարծում, կհաջողի այս շարժումը այդ գործոն իր ազդեցությունը կունենա հասարակությանը համախմբելու։ Տեսեք, շատ ցավալի կլինի, որ անգամ եկեղեցին չկարողանա հավաքել, ուղղակի ելի ցավով նշեմ, որ մեր հասարակությունը լինելով քրիստոնյա այդքան էլ չի հետևում թե քրիստոնեական հավատո հանգանակին, թե մնացած հա ասենք բաներին, եւ օրինակ նույն տեսեք էլի մի բանը այն ինչ ասում են, մենք օրորս էլ ասում ենք, այո, մենք քրիստոնյա ենք, մեր պետական կրոնը քրիստոնեությունն է, եւ այլն, բայց պետքա գնահատել ըստ առազների մարդկանց, ոչ թե ասասների։ Այսինքն երբ որ մարդկանց կենցաղ ուղղակի զուտ ուսումնասիրես, կտեսնես, որ մենք դեռևս նո մեծ մասը մնացել են հետանոս կամ կրապաշտ կամ արևապաշտ, ոնց ուզում եք համոզել, այսինքն շատ են չէ օգտագործում, ասում դարձել են քրիստոնյա, բայց արևով ենք երթվում դեռևս, դա այն հայտնի կես կատակ, կես լուր արտահայտությունից, բայց ցավոք սրտի դա այդպես է, հա, որովհետև այդ հավատն էլ հիմնականում ֆիկտիվ բնույթ կրում, այդ իսկ պատճառով էլի այնքանի որ իր եսի գերակա շահին չի կարողանում հավատը հաղթել, այսպես ասած, դրա համար էլի անգամ Սրբազանի կողքը, ես իհարկե հավատում եմ, որ Սրբազանը շատ ազնիվ մղումներով եւ շատ հայրենասիրական, հա, շարունմած արկել, բայց ցավոք սրտի էլի եմ կրկնում, այն հավատի չափաբաժինն այնքան չի, տեսեք, հավատը պետք է լինի այնպես, հավատն ու վստահությունը դա կարևորագույն օրակներից է մարդու, դա պետք է այնպեսին լինի, որ հարցեր չառաջացնի, այսինքն եթե դու հավատում ես, վերջը չպետք է հարցնես ինչի, բա ոնց, բա եւ այլն, վերջը ասենք օրինակ կամ վստահում ես, ասենք ես շատ մարդկանց վստահում եմ, ընտանիքի անդամներ, ընկերներ եւ այլն, եթե որ ինչ-որ մեկն ասում է այսինչ բանը պետք է անենք, ես ու չեմ հարցնում ինչի պետք է անենք, բայց անենք թե չանենք, քննարկենք թե չքննարկենք, եթե ինձ համար նա վստահելի մարդ է, այն անհատն է, որ ինձ համար ընդունելի վստահելը, ինքը հարցեր չի առաջացնում իմ մոտ, այ այդպես պետք է լինի, այսինքն նույն թիմային հոգեբանությունն ու նույն բանը դրա վրա պետք է վստահության հավատի վրա պետք է կառուցված լինի, հենց սկսեցին հարցեր առաջանալ, հենց սկսեցին դիվիդենդների ինչ որ բաներ գնալ, ուրեմն այդ մարդը
փորձում ես որ շահ ունենալ այդտեղից, ոչ թե ինքը իսկապես ազնիվ միտումներով գնում ես օրինակ սրբազանի հետևից։ Դες հուսով եմ էլի եմ ասում, հուսուն եմ որ այդքան մարդ կգտնվի, որը այդքան ազնիվ մղում ունի, իսկապես մտածում է երկրի հայրենիքի կաղապարի համար եւ գոնե այդքան մարդ գումարած այն մարդիկ, որոնք հավատով են, հավատում են եւ գումարած այն մարդիկ, որոնք եկեղեցու հետևորդներ են, այդքանը որ գումարենք իրար, միգուցե եթե բոլորը դուրս կան հավաքվում ես համար են անհրաժեշտ ծանգվածը, որը թույլ կտա։ Ուղղակի սենց մի ես դիտեմ հորդորեմ սրբազան թե չէ, բայց ամենայն դեպս եկեղեցին կարծում եմ ինչ-որ կոշտ քայլերի կողմնակից չի լինի, բայց օրինակ եթե գաղապարախոսության մեջ դրվեն ավելի կոշտ լուծումներ, կարծում եմ ավելի շատ մարդ հետևի նրան, որովհետև նույն պոպուլիստական նախկինում եղած եւ մինչեւ այժմ շարունակող այդ գաղապարները արդեն չասեմ հոգնեցրել են, բայց ժողովուրդ էլ չի հավատում, հա, այդպիսի զուտ մենակ գաղապարական կամ մենակ բաների, իսկ ավելի կոշտ նյութական առաջարկները, այո, պատժի սկզբունքի գործելու եւ այլն, միգուցե ավելի շատ մարդկանց վստահություն, մարդկանց մոտ վստահություն առաջացնի դեպի այս շարժումը։ Տեսեք, պարոն Մերաբյան, սրբազանը առաջնորդվում է ստի եւ կեղծիքի դեմ պայքարի թեզով, ի՞նչ եք կարծում, դա աշխատող թեզը։ Տեսեք, թեորիապես այո, իհարկե, բոլորն էլ չնայած տեսեք, արդարություն համար բոլոր, գրեթե բոլորը համար մենք այս կատեգորիա, որտեղ սուբյեկտիվ է, մեկի համար ես մի բան արդար, մեկի համար, բայց միևնույնն է, բոլորն էլ ապրում են կյանքում արդարության համար, ազնիվ արդար ապրելու, սուտը մերժելու, կեղծիքը մերժելու, ճիշտ առաջ տանելու գաղապարախոսության սկզբունքներով։ Գաղապարախոսական տեսանկյունից շատ լավն է, բայց որքանով կազդի անհատի հոգեբանության վրա, դրա վրա է մի փոքր կասկածում, որ անհատը մենակ դրա վրա այդ տեսեք, էլի որ գրամոլ է անհատը, ուտելու նյութ չի իրամը, իրան ուտելու նյութ պետք է տաս, կոպիտ ասած, հա, մի քիչ ցած կոպիտ հանչում, բայց հավես շատ իրան պետք է հրամցնես այն բաները, որը թեկուզ լավ ստամոքսին չէ, սրտին գաղափարին հաճո, ոչ թե հաճո միայն զուտ պոպուլիստական հաճո, այլ իսկապես իրատեսական բաներ մատուցվի, որը ինքը կհամարի, այո, դա իր գաղափարախոսությանը համընկնում է եւ օրինակ պատժի սկզբունքը ինչի համար է սիկրետ, է բոլորին ու մեր հարցնենք, մեկը նախկիններին, մեկը ներկաներին եւ այլը, բայց միևնույնն է, պատժի կարիք ունի ժողովուրդ, ինչ որ գործնական քայլի, որ հասկան, որ լուծի վերջ այդ սուտը կեղծիքը պատժվում է, այսքան ժամանակ էս 5-6 տարի որ հախափում են կամ չգիտեմ դրանից առաջ որ ասում են թալանել են կամ վեսնալ, բոլորը ոչինչ մանուկ չհաստատվի, չէ՞ որ դա այդպես է, այսինքն հիմա եթե սրանք են նույն ձևի անպատիժ հեռացան, անգամ եթե կապչունի դա շարժումը հաջողես, թե ինչ որ ընտրություն եղավ, ինչ որ հեռացան, դե հավերժ չեն վերջի վերջո, եթե սրանք էլ չպատժվեցին, այդ ժամանակ ընդհանրապես լինելու է շատ լուրջ հիասթափություն, արդեն նաև այն անհատների մոտ, որոնք քիչ թե շատ դեռևս հավատում են, որ ինչ-որ բան փոխել կլինի։ Տեսեք, բոլոր դեպքերում դիտարկվում է շարժման մեջ արտաքին գործոնները, բայց այսօր աշխատում են նաև կոնկրետ տեխնոլոգիաներ, այսօր իշխանությունները օգտագործում են իրենց հիմնական խաղաթուղթը նախկինների գործոնը։ Բայց փաստը որ նախկինները երբեք քաղաքական դաշտից դուրս չեն եկել, պայքարել են այն բաքրած սրբազանն այսօր շարժումով եկել քաղաքական դաշտ, ինչպես է գտնում այդ գործոնը աշխատի հետագայում, մանավանդ որ նախկինները բազմիցս ասել են, որ Նիկոլ Փաշինյանին փոխանցել են հաղթանակած երկիր կայացած բանակով, եւ այսօր մենք ունենք հայաթափված Արցախ եւ պարտված երկիր։ Ես համար Նիկոլ Փաշինյանն էլ նախկին, որտեղ արդեն եթե 6 տարի է, արդեն նախկին է, ներկա չի, հա, ու առավելի այս երբ որ ոչ մի դրական փոփոխություն չկա, ինչու է տարբերում ինքը այդ նույն նախկինից, որին ինքը մեղադրում է։ Ինձ համար ամենացիցաղերին, որ երկու կողմերը մեղադրանքն է միմյանց, օրինակ տեսեք, ասենց բանկա, չգիտեմ, դա եթերային չի, բայց ամենայն դեպս ասեմ, այդ երկու կողմն էլ, կարծում եմ բոլորն էլ համոզված են, որ այս մեր հիմիկվար ժամանակաշրջանում ռուս-թուրքական քաղաքականություն նույն ուղղությամբ է շարժում։ Հիմա երկուսն էլ նույն բանն են ասում, օրինակ ռուսամետները, այսպես ասած, մեղադրում են թուրքական քաղաքականություն վարելու ներկաներին,
Ինչու ես դա չեմ ժխտում, այո, ավելի շատ սպասարկում են այլ երկիշեր, քան մեր։ Նույնն էլ ներկայ իշխանությունները մեղադրում են ռուսամետության կամ ռուսական շահեր սպասարկողին։ Պես մի ուղինը երկուսն էլ նույն բանն են ասում, դուրս է գալի, որ նույն բանն են ասում։ Դրա համար դրանցից տարբերվող երրորդ բանը պետք, որը կարծում եմ այո կա սրբազանի գաղափարախոսության մեջ, ինձ դա հույս է տալիս, որ այո կա մի երրորդ գաղափար, որ ինքը չի ասում, որ էս այն է ճիշտ կամ էս է ճիշտ եւ այլ։ Դե դնում ենք հլը մի կողմ, եկ հայրենիքը վարի է գնում կոպիտ ասած, եկեք մի հատ հայրենիքը փրկենք, հետո նոր կհասկանանք ով է ճիշտ, ով է սխալ, ով է ռուսամետ, ով է թուրքամետ եւ այլն։ Այսինքն նույն լավա, որ սրբազանը այդ նույն պոպուլիստական բաները չի անում, ուղղակի զուտ մեղադրելու, ցեղ շպրտելու, դիվիդենդ հավաքելու, կասես ասած աչոք հավաքելու, ամիավոր հավաքելու, ուղղակի ժողովրդի գիտակցությունը, իրավագիտակցությունը ինչքան կբավարարի դա հասկանալու, նրա հետևից գնալու, միակ իմ մտահոգությունը դրա մեջ է, թե չէ այն ինչ ինքը առաջակաշում է, այն շարժումը, որը սկսվել է ինձ համար լրիվ, գիտեմ, անդունելի կամ լրիվ ճիշտ շարժումա, որը պետք է ամեն ինչ անել, որ հաջողության հասնել։ Դուք նշեցիք արդյունքներ ապահովելու համար կոշտ մեթոդների կիրառումը, այլ ինչ խորհուրդ կարող եք ուղղել սրբազանին այս պայքարում, որպեսզի հաջողենք, որպեսզի կարողանանք հրապարակ դուրս բերել կրիտիկական զանգվածք։ Տեսեք, ես այն տեխնոլոգիաներին, ոչ թե տեխնոլոգիաներին, ես իր հնարավորությունները, միջոցները չգիտեմ ինքը ինչ կապեր ունի, հա, թե ԶԼՄ-ների, օրինակ ԶԼՄ-ների հետ աշխատանք, ինքը փորձում է հասարակության հետ աշխատի, այո, ես տեսել եմ, որ դուրս է գալի քայլում մետրո եւ այլն եւ այլն, ուղղակի այդքանը քիչ է, օրինակ ինձ համար սա իհարկե խնդրնի գովազդ անվանել, բայց ունա գովազդի, ով ինչ ուզում ասի, միևնույնն է, հեռուստատեսությունը ունի գովազդի թիվ 1 միջոց, այսինքն նույն ինֆորմացիայի տարածման հնարավորինս, եթե հնարավոր լինի կիրառել հեռուստատեսության հեռուստալիքներ ավելի շատ, ինչքան շատ ներգրաված լինի, որտեղ վիզուալ ինֆորմացիա ընդունումը ավելի շուտ եւ արագ տեղացնում ու տպավորում, քան ուղղակի լսելը, օրինակ կամ մամուլը կարդալը, նրանք էլ, բայց նրանք շատ քիչ տոկոս են կազմում, ասում ասում առուծի չափաբաժինը միևնույնն է մնում հեռուստատեսությունը, եւ խորհուրդ կտամ, եթե հնարավորություն ունի, այս չգիտեմ իր հնարավորությունները, հա, հնարավորին շատ Երևան եթերներում, հնարավորին շատ, որովհետեւ երբ որ եւ տեսնում եմ եւ խոսնակում, այսինքն մի քանի զգայարան աշխատում, ելի եմ կրկնում, դա ավելի լավ է տպավորում մարդու մեջ, դրա համար հեռուստատեսությամ տեղացնել, կամ որտեղ ինդիվիդուալ չի կարող ամեն մարդու հետ այդքան գնա խոսա, դա ֆիզիկապես հնարավոր չէ, դրա համար պետք է հասցնել տեղացնել ինֆորմացիան, որը մարդկանց մոտ թեկուզ մի տոկոսի մոտ էլ, հա, բան արտնաստի, էլի ամեն մի եթեր, ամեն մի խոսք մի տոկոսի մոտ էլ ինչ-որ մի բան փոփոխի, դա արդեն մեծ, բայց առաջընթաց կապող։ Երևանի քաղաքապետի վերջին դրությունները ցույց տվեցին, որ հասարակության մի զգալի զանգված խոր ապացիայի մեջ է, մոտ 60% չմասնակցեց ընտրություններին։ Ինչ է պետք ապացիկ զանգվածին փողոց դուրս բերելու։ Դեսեք, ես ազնշեցի, որ ինձ համար այդքան էլ այդպես չէ, որ ապացիայի մեջ, այսինքն ապացիայի մեջ ժողովուրդը կամ մարդը ինքը չպետք է հարսանեկներ կազմակերպի, օրինակ, հա, ասենք եթե մարդ անգելա դեպրեսիայի մեջ կամ ապացիան դեռ դեպրեսիա չի, բայց դրա նախորդող վիճակներից, այսինքն դա կարող է տանել դեպրեսիայի կամ այլ հոգեբանական խնդիրների, բայց ապացիայի մեջ գտնվող մարդը ինքն գործունակությունից ընկնում է կամ այսինքն չի կարող ինքը աշխատանքում շատ ժիր եւ այլն լինի, բայց ասենք ընտրությունների բաղադրում ապացիկ լինի, ուղղակի իրանք մի գուսե հիաստապ, մի գուսե չէ, հիաստապված են, այո, մեծ հիաստապություն կա, որտեղ բացի դա էլ իրանք, տեսեք, երբ որ քաղաքական դաշտում այլ ընտրանք իրանք չունեն, ոնց որ ասում են կամ նախկիններն են կամ ներկա նախկինները, իրանք ուղղակի կոպիտ ասած էլ չեն կարա, շատ մարդիկ իրանց ինքնասիրություն թույլ չի տալիս գնալ իրանց թքածը լիզել, այսինքն եթե ինքը նախկինում մերժելա նախկին իշխանությանը, հիմա անգամ եթե տեսնում է, որ նախկին իշխանությունը թեկուզ ճիշտ գաղափարը առաջ տանում, օրինակ մեն ԱՅԿՎ-ի քաղաքապահախոսությունը շատ եմ իմ ընկերների հետ բան ունեցել, հա, ասենք ասում են, քանի որ նախկին իշխանություններից կամ լիքը մարդ կա, որոնք դրա մեջ կան, դրա համար չեն գնում ստորագրը, ասում ի՞նչ կապ ունի, անգամ եթե չգիտեմ Ալիևն է լավ գաղափար, հայի համար ի օգուտ գաղափար, կապ չունի Պուտինը, Տրամփ, ով ուզում է լինի,
Եթե քո հայրենիքի, քո գաղափարը, որին դու համարում ես լավը, ի՞նչ կապ ունի ով առաջադել կամ ով կա։ Այստեղ շատ լուրջ դրամաբանական դիսոնանս կա։ Չի բանանում մարդը, էլի այդ ուղղությամբ, չգիտեմ ինչի այդպես, մեր ժողովրդի մոտ խիա այդ ժողովրդը տենց մտածում։ Բայց կապ չունի, պետք է դրան չնայել։ Դրա համար ասում եմ, երբ որ այլ ընտրանք չի լինում, ասում ավելի լավ ոչ երկրորդ անգամ նույն բանը չանեմ, սխալը չգործեմ, այդպես ակնում իր ամոթ։ Դրա համար չի գնում, ավելի շատ չգնալը դա մերժելու կամ հիասթափության արդյունք է, քան ապացիկ վիճակի կամ այդ զանգվածային դեպրեսիայի։ Կարծում եմ, ու դելի նշեցի, եթե սրբազան այդ իրակաղափարախոսությունը պահի եւ այնպես, հա, վեր կուսակցական կամ վեր քաղաքական ավելի շատ այդ կաղափարախոսությունը պահի, միգուսե հետևորդները շատ ավելի կշատանան։ Շնորհակալություն այս դրական նոթայի վրա էլ ավարտենք։ Ես եմ շնորհակալ։ Ողջունականից հարցազրույցի համար Պանորամային հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, որ Պանորամա հարցազրույցի հյուրն էր հոկեբան, ժեստ հոկեբանական կենտրոնի համահիմնադիր Արկադի Մերաբյանը։ Կհանդիպենք առաջիկա եթերներում, ստեսցի։